Եվրասիական փորձագիտական ակումբը համակարգող Արամ Սաֆարյանը կարծում է, որ Վլադիմիր Պուտինի և Սերժ Սարգսյանի հանդիպան ամենակարևոր թեման հայ-ռուսական ռազմաքաղաքական գործակցությունն է։ Ըստ նրա, Հայաստանը գտնվում է բարդ տարածաշրջանում և այս ֆոնին կարևոր է երկու երկրների միությունը ընդդեմ արտաքին մարտահրավերների։ Հանդիպան ընդհանուր ֆոնը հուսադրող էր։ Անհրաժեշտ է պարզապես ընդգծել, որ մեր հարաբերությունները գտնվում են շատ բարձր մակարդակի վրա, և այդ մակարդակը հնարավորություն է տալիս սրտացավորեն քննարկել բոլոր մեծ ու փոքր հարցերը, որոնք տեղ ունեն երկկողմ հարաբերություններում։ Քաղաքագետ Արմեն Գասպարյանը Մոսկվայից տեսազանգով հայտարարեց, որ հանդիպումը կարևոր էր միջազգային հանրության հարցերին պատասխանելու տեսանկյունից։ Ըստ նրա, արևմտյան մամուլում մինչև այս շահարկվում էր, թե հայ-ռուսական հարաբերությունները հարթ չեն և զգալիորեն վատացել են։ Ակտակներ կային այն մասին, որ Ռուսաստանը որոշել է վերանայել իր քաղաքականությունը Հարավային Կովկասում, և երեք բոլոր հետաքրքրված կողմերի համար ակնհայտ դարձավ, որ դա իրականությանը չի համապատասխանում, որ այդ երկրները կապված են իրար հետ։ Քաղաքտեխնոլոգ Վիգեն Հակոբյանի կարծիքով հանդիպմանը քննարկված հարցերից հատկապես կարևոր է արցախյան խնդրի կարգավորման հարցը։ Մոտ մեկ ամիս առաջ Պուտինը հանդիպել էր Ալիևի հետ, և նման հանդիպումներից հետո անհրաժեշտություն է առաջանում հարցը մյուս կողմի հետ էլ քննարկել։ Կան մի քանի փոփոխություններ տարածաշրջանային քաղաքականության հարթությունում։ Մենք բոլորս գիտենք, որ հետաքրքիր հայտարարություն եղավ Թուրքիայի էկոնոմիկայի նախարարի կողմից այն մասին, թե Թուրքիան ԵՏՄ-ի հետ համագործակցելու հրավեր է ստացել, և ես կարծում եմ, որ այդ հարցը նույնպես քննարկվել է, քանի որ Հայաստանին դա անհանգստացնում է։ Փորձագետները կարծում են, որ հանդիպմանը հարցերի մեծ շրջանակ է քննարկվել, չնայած Հայաստանն ու Ռուսաստանը ռազմավարական գործընկերներ են ու աշխատանքային հանդիպումները սովորական են, բայց կարևոր են, որովհետև հենց այդ հանդիպումներում են լուծվում շատ հարցեր։ Զորափարյան Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։